Ախալքալաքի մունիցիպալիտետի Մարտունի գյուղի կամուրջը տարիներ շարունակ վթարային իրավիճակում է։ Գյուղացիները բազմիցս բարձրաձայնել են խնդրի մասին, սակայն լուծումը մինչ այսօր անորոշ է։ 2023 թվականի Ախալքալաքի բյուջեում կամուրջի բարեկարգման վերանորոգման համար գումար նախատեսված չէ։ Սակայն քաղաքապետարանից հայտնում են, որ գումարի առկայության դեպքում անմիջապես կանցնեն հարցի լուծմանը։ 500-600 լարի աջակցությամբ նախագիծը, որը պատրաստած է, մնում է հայթայթել գումարը։ Մարտունիի բնակիչները հույս չունեն, որ տարվա ընթացքում կամուրջը կվերանորոգվի, նրանք ամեն օր վախով են անցնում կիսափլված կամուրջով։ Այստեղով անցնելը վտանգավոր է ոչ միայն հետիոտնի, այլ նաև մեքենաների երթևեկության համար։ Մեր նկարանող խումբը ևս ականատես եղավ կամրջի վրա գոյացած անհարթություններին և անցքերին։ Գյուղացիները նշում են նաև, որ չնայած բազմիցս բարձրաձայնել են խնդիրը, սակայն տարիներ շարունակ վթարային իրավիճակը պահպանվում է։